Հետամուտներ ձեզ հայտնի կլինեն երևի, կանխատեսելի է։ Կանխատեսելի էր, որ տանելը մերժվի։ Դրանից հետո ինչ քայլեր են։ Դուք ասիք, սա բուն իմպիչմենտի գործընթացը չի, բուն գործընթաց է, երբ կլինի կամ կլինի թե չէ։ Ըստ կանոնակարգ օրենքի հաջորդ քայլը, եթե ԿՊ-ն բացասական եզրակացություն տա հանձնաժողովում, այս հարցը գնալու է Ազգային ժողովի լիագումար նիստ, որտեղ քվեարկվելու է դրա օրակարգ մտնել չմտնելու հարցը։ Ինչ պահանջում է կանոնակարգ օրենքը, դա էլ տեղի է ունենալու, այդ առաջին մասը։ Ինչ վերաբերվում է իմպիչմենտի գործընթացին, նախ իմպիչմենտի գործընթացը վաղուց է սկսված, պարզապես լսումները, որը այս գործընթացի մի մասն են, այս հայտարարության շուրջ լսումներն են, եւս մեկ կարևոր հանգրվան էր, նախ այն փաստով, որ Հայաստան խմբակցությունը միացավ նախաձեռնությանը, երկրորդ, տեսնելով, թե ինչ կոնսոլիդացիա էր առկա արտախորհրդարանական ուժերի եւ հասարակաքաղաքական միավորների կողմից, ուստի սա եւս մեկ ըստ պլանի նախատեսված միջոցառում է, շարունակում ենք մեր գործողությունները ըստ պլանի։ Լսում եմ։ Պարոն Մամիդյանյան, իշխանության ներկայացուցիչներն էլ ձեզ դիմելով նշեցին, որ անհրաժեշտ է ժողովրդի կոնսոլիդացիա։ Այս ուղղությամբ ինչ քայլեր են ձեռնարկվելու։ Պարտադիր իմպիչմենտի գործընթացը առանց ժողովրդի աջակցության, առանց լայն հասարակական զանգվածների, առանց փողոցային պայքարի հնարավոր չի։ Եւ դա իշխանության ներկայացուցիչները գիտեն, եւ եթե ուշադիր լսեիք, այդ հարցի մեջ վախը այդ իրողությունից նկատվում էր։ Այո, դա անբաժանելի եւ կարեւորագույն մասն է վարչապետին անվստահություն հայտնելու, եւ հենց այդպես էլ տեղի է ունենալու ԿՊ-ից պատգամավորների միացումը գործընթացին։ Ինչպես եք ժողովրդին դուրս բերելու ԿՊ-ականներ, ում հետ բանակցում եք եւ ովքեր գոնե ասել են, որտեղ օրինակ Հովիկ Աղազարյանը նախկին ԿՊ-ական, համենայն դեպս լուրեր կային, որ հաջողվել չի հաջողվել համոզել։ Ես լուրերը չեմ մեկնաբանի, ես Հովիկ Աղազարյանի ուղիղ հայտարարությունը կմեկնաբանեմ, որը ավարտվում էր, որ հնարավոր են քննարկումներ եւ այլն եւ այլն։ Դրանից ավել ոչ մի բան կարծում եմ մեկնաբանումներ չկան։ Մեկնաբանություններ չկան։ Ինչ վերաբերվում է ԿՊ-ականների հետ բանակցություններին կամ քննարկումներին, բնականաբար, նույնիսկ այն ժամանակ, երբ որ այդ ստորագրությունը այդ թղթի տակ լինի, շատ վտանգավոր է դա հանրայնացնել, էլ ուր մնաց բանակցային փուլում դա հանրայնացնել, որովհետև, ոնց էր ասում Տիկին Ջուլհակյանը, ամենաժողովրդավար, Ամերիկայի Միացյալ Նահանգներից ավելի խոսքի ազատ երկրում, որտեղ կա 30-ից ավել քաղբանտարկյալ, տեսակ չարժի այդպիսի բան անել, որովհետև շատ արագ իշխանությունները իրենց ողջ ռեպրեսիվ ապարատը կօգտագործեն այդ ԿՊ-ականների ուղղությամբ։ Ինչ վերաբերում է ժողովրդի կմիանան, թե ոչ, այդ թվում նաև հիմա, այդ թվում նաև հիմա, մինչև այդ նիստի ժամանակ մենք դա ենք անում, որովհետև մեր քաղաքացիները, այն նրանք, ովքեր դեռևս խաբված են Փաշինյանի կողմից, պիտի տեսնեն, որ իրենց խաբել են, իրենց ասել են ձայն տվեք, կգնանք Շուշին, Հադրութը դեօկուպացնենք, բայց արդյունքում Արցախը հանձնել են, ու նորից չթվարկեմ, հա, ամբողջ հայտարարության մեջ նշված։ Սա բարդ, ամենօրյա աշխատանք պահանջող, բոլոր խողովակները օգտագործմամբ, սկսած ձեր, այսինքն ԶԼՄ-ների խողովակը, վերջացրած անհատական հանդիպումներով եւ անհնազանդության ակցիաներով։ Այնպես որ այդ ողջ սպեկտրը օգտագործվելու է։ Գիտեք, այս հարցերը ես ձեզ չեմ թիրախավորում, բացարձակ, խնդրում եմ ճիշտ ընկալել։ Մանավանդ մի քիչ առաջ Տիկին Ջուլհակյանը թվարկում էր բոլոր անգամները, երբ մենք փորձել ենք իշխանափոխություն իրագործել, դա մեզ հանդիմանանք չի, դա մեզ գովեստ է։ Մենք խոստացել ենք անել ամեն ինչ Փաշինյանին հեռացնելու համար, մենք ամեն ինչ անում ենք։ Եվ ես վայրկյան անգամ չեմ ամաչում փորձերի համար։ Ես ափսոսում եմ, որ դրանք իրենց հիմնական նպատակին չեն հասել, բայց ես յուրաքանչյուր իմ հայրենակցին, իմ պայքարի քրոջը կամ եղբորը կարող եմ ուղիղ նայել աչքերի մեջ եւ ասել. մենք անդադար փորձել ենք եւ շարունակում ենք օգտագործել ողջ գործիքակազմը Փաշինյանին հեռացնելու համար։ Պարոն Մամիջանյան, Հովիկ Աղազարյանը 24 News-ի եթերում հայտարարություն արեց, որ կմիանա իմպիչմենտին, եթե համաձայնության գաք, որ ժամանակավոր կառավարության կազմը ինքը եւ Հակոբ Ասլանյանն են որոշում։ Հիմա հնարավոր է քննարկել այս հարցը։ Ես մի քիչ առաջ ասացի, որ սա պաշտոնների բաժանման տենց գործընթաց, լսել եմ հարցը, Տիկին Միքայել։ Գիտեք, Երբ որ արդեն բանակցություններ են գնում, թե ինչ պաշտոն ա ուզում, դա արդեն նշանակում է, որ որոշակի սկիզբ կա։ Ինձ թվում է, եթե մի տարի առաջ ինչ-որ մեկը ասեր, որ Հովիկ Աղազարյանի հետ քննարկելու ենք Նիկոլ Փաշինյանի նկատմամբ անվստահություն հայտնելու գործընթացը, ինքն էլ տենց քննարկելու է դա, ոչ մեկ դրան չէր հավատա։ Նորմալ է, քննարկումներ են, թե դրանք ինչ արդյունքի կբերեն, մենք մեր քաղաքացիներին անպայման կտեղեկացնենք։ Պարոն Մամիջանյան, իսկ Սաղաթելյանը հայտարարեց, որ ողջամիտ ժամկետում, այսպես ասած, այս գործընթացը ավարտելու, հստակեցրել եք ողջամիտ ժամկետը որն է։ Նրանք ԿՊԱ-ականները ասում են, որ եթե սենց գնա, ավելի ավագ գուցե հասնենք հերթական ընտրությունների։ Ողջամիտ ժամկետ դուք հստակեցրել եք, այսինքն այդ ստորագրությունները հանձնելուց հետո ինչքան ժամանակում պետք է այս գործընթացը գլուխ բերել, ոչ միայն 36, այլ դուք լսումների ժամանակ ասացիք, որ մինչև չունենանք անհրաժեշտ 54, այսինքն ԿՊ-ից էլ միացողներ, այսպես այս գործընթացը չեք համարի ավարտված։ Նախ մենք լսումների ժամանակ չենք ասել, որ 54-ով ենք մուտք անելու, մենք ի սկզբանե գործընթացը մեկնարկելուց ենք դա ասել, այլ որևէ թիվ երբևէ չի հնչել, սա մեկ։ Երկրորդ, ես լսել եմ լսումների ժամանակ պարոն Սաղաթելյանի ելույթը, այլ որևէ ձևաչափով մեր հետ որևէ ժամկետների քննարկում չի եղել, սա երկրորդ։ Եւ երրորդ, Հայաստանի Հանրապետական կուսակցության եւ դրա պատգամավորական խմբակցության վրա որևէ մեկը ժամկետներ դնել չի կարող։ Պարոն Մամիջանյան, այստեղ Ես պատասխանեցի։ Եթե պայմանական, չգիտեմ, այնպես ստացվի, որ դրական եզրակացությամբ գնան, այսինքն օրենքի նախագիծ է դառնալու սա, ճիշտ եմ ես հասկանում, զուտ ընթացակարգն է։ Ընթացակարգային տեսանկյունից, ну, ձեր հարցին այսպես պատասխանեմ, հայտարարությունը իր ընթացակարգով եւ մեծ հաշվով կարգավիճակով մոտ նույն ձևակերպումները ունի, ինչ օրենքի նախագիծը, այսինքն օրենքը, բայց խնդրում եմ, ինչ-որ հերոսաբար ԿՊԱ-ական պատգամավորները պայքարում էին նրա համար, որ բացահայտեն, որ սա իմպիչմենտի գործընթացի ձևաթուղթ չի, բայց ես առաջին ելույթիս ժամանակ դա ասացի, որ սա հայտարարության նախագիծ է, այնտեղ արձանագրված են փաստեր, որոնք գիտեն բոլորը, անխտիր բոլորը, պարզապես դրանց ամենատեսանելիները, ամենաաղաղակողները հավաքված են մի փաստաթղթի մեջ եւ ներկայացված է հայտարարություն, որի շրջանակներում իրականացվեց լսումները, որը իր նպատակին ավելի քան ծառայեց, ներողություն եմ խնդրում, եւս մեկ անգամ վերահաստատեմ, բոլորը տենց հերոսաբար փորձում են ապացուցել, որ սա իմպիչմենտի գործընթաց չի, մենք ի սկզբանե ասել ենք, որ սա իմպիչմենտի գործընթաց չի, սա հայտարարության տեքստ է։ Եվ հենց դրա վերաբերյալ, պարոն Մամիջանյան, այստեղ էլ հիմնական չէ, բայց այսպես պարբերաբար հնչող մտքերից մեկը հենց դա էր, թե ինչու ոչ իմպիչմենտի նախագիծ է։ Մեծ սիրով եւս մեկ անգամ պատասխանեմ, որովհետեւ Պատճառն այն է, որ 54 մինչեւ չլինի, չի լինի որովհետեւ Հայաստանի Հանրապետության օրենքներով իմպիչմենտի գործընթաց կարելի է մուտք անել 36 ստորագրությամբ, որից հետո 72 ժամվա ռեժիմով այն մտնում է օրակարգ, քվեարկվում եւ քվեարկվելու, բացասական քվեարկվելու պարագայում Նիկոլ Փաշինյանը կես տարով ստանում է իմունիտետ։ Մենք նման բան թույլ տալ չէինք կարող։ Մենք չէինք կարող նմանօրինակ կարճատես, անհեռատես քայլ անել եւ մուտք անել 36 ստորագրությամբ մի փաստաթուղթ, այնտեղ էլ 72 ժամյա ռեժիմով, նույնիսկ եթե առկա լինեին այն ԿՊԱ-ականները անհրաժեշտ թվով, որոնք միանալու են, իրենց նկատմամբ ռեպրեսիվ մեխանիզմը սկսելու էր աշխատել։ Ոչ, հարգելի գործընկերներ եւ քաղաքացիներ, մենք ընտրել ենք պարտվելու հավանականություն չենթադրող ճանապարհը։ Մինչև չլինի 54, մենք այդ թուղթը մուտք չենք անելու, այսինքն վերաձևակերպեմ, մուտքը թուղթ անելու պահին արդեն գործընթացը հաղթանակած է լինելու, որովհետև անհրաժեշտ է լինելու 54 ձայն, իսկ այդ 54-ը արդեն ստորագրած են լինելու։ Հա, սա է մոդելը։ Շատ են տալիս այդ հարցը, թե երբ, ինչու, ինչքան ժամանակ, այդ հարցը ճիշտ ասած առավել քան զարմացնում է, որովհետև մենք բոլորս ենք տեսնում ամեն օր ինչեր է տեղի ունենում, ինչ անդարձելի սխալներ, ձախողումներ, բացթողումներ են տեղի ունենում։ Հետևաբար րոպե առաջ, օր առաջ։ Հիմա քանի Ժորժ սկսում ա նիստը։ Ձևաթղթի տակ հիմա քանի Այս պահին կա, պարոն Մամիջանյան։ Հովիկ Աղազարյանի հետ բանակցություններ ընթանում են, սա մեկ, բովանդակության մասին բացարձակ չեմ մեկնաբանում, ընթանում է։ Ինչ վերաբերում է հիմա, քանի ստորագրություններ կան, ձևաթուղթը փոխանցված է Հայաստան խմբակցության մեր գործընկերներին, իրենց ստորագրությունները այդ ձևաթղթի տակ դնելու համար։ Հետ չեք վերցրել։ Չէ, դեռ հետ չենք վերցրել, բայց տեխնիկական խնդիրների մասին է խոսքը։ Շնորհակալություն, նիստը սկսել է։ Ներողություն, լավ, ասեք, հանրապետություն։ Ձեր հանրապետական կուսակցությունից նշում են, որ օրինակ ՀՊԱ-ականներ կան, որոնք կմիանան իմպիչմենտին, բայց քաղաքացիական պայմանագրի ներկայացուցիչները դա հերքում են, եւ ինչպես է գնահատում Միքայել Աջապահյանի նկատմամբ։ Միքայել Աջապահյանի նկատմամբ տեղի ունեցողը անօրինություն է, խայտառակություն է, ես իմ ելույթի մեջ դա ասեցի, նաեւ անընդունելի է եւ ինքը քաղբանտարկյալ է։ Իսկ ինչ վերաբերում է ԿՊԱ-ականներին, զարմանալի կլիներ, որ ԿՊԱ-ականները գային, ասեին իհարկե միանալու ենք, կարծում եմ այդտեղ ինչ-որ մեկնաբանելու բան չկա։ Լուրջ ես հիմա պիտի Ռուստամ Բաքարյանի ասածը մեկնաբանեմ, դժվար, շնորհակալություն։